Լավա, որ քնած չես։ Քունս չի տանում, չգիտեմ ինչից է։ Ուզում եմ խոսենք։ Ինչի մասին։ Ուզում եմ մի հատ հարց տամ ու ուզում եմ, որ դու անկեղծ պատասխանես։ Արդեն անհանգստանում եմ։ Ինչ-որ լուրջ բան կա։ Սիրում ես Լիլիթին։ Ռոբ, չէ։ Քո ասած չեն, հաստատակամ հայի պես հնչեց։ Ես ուզում եմ ասեմ, որ իմ ու Լիլիթի մեջ ամեն ինչ վերջացած է։ Ու որպեսզի դու հանգիստ լինես, ասեմ, որ իմ ու Լիլիթի մեջ ավելորդ ոչ մի բան չի եղել։ Համարի, որ որպես լավ ընկեր իրա կողքին եմ եղել։ Հայես, հասկանում եմ, որ դու նեղանում ես ինձնից։ Արդ ես մանգալիս Լիլիթի հետ հանդիպես։ Բայց ուզում եմ, որ դու իր հետ անկեղծ լինես։ Ու Ֆրիդայի կողքերով չպտտվես։ Եթե սիրում ես Լիլիթին, ուրեմն բաց թող Ֆրիդային։ Ուզում ես անկեղծ լինեմ։ Ես Լիլիթին շատ եմ սիրել։ Բայց իմ առաջվա Լիլիթին։ Հիմա ինքը լրիվ ուրիշ մարդ է դարձել։ Ու ես իրանից արդեն հիասթափվել եմ։ Իսկ ով քո առաջվա Լիլիթին տեն սարկեց։ Ամեն ինչ արեցիք այդ աղջկա գլխին, սպասում էիր, որ գար շնորհակալություն հայտներ, որ սիրում էիր այդ աղջկան, ինչի թողեցիր, որ ով ինչ ուզում անի, ինչի չպաշտպանեցիր, ինչի չհավատացիր։ Եթե սիրում ես այդ աղջկան, ուրեմն պիտի հավատաս։ Ստեղ հարցը Լիլիթի մեջ չի։ Մեր կյանքում բոլորս էլ սխալվում ենք։ Բայց հիմա այն պահն է, որ դու պիտի քո սխալներից դասեր քաղես։ Սիրում ես այդ աղջկան, ուրեմն պայքարի։ Ամեն ինչ արա, որ հետ վերադարձնես։ Սիրելը մենակ ասելով չի, որ ասես սիրում եմ ու վերջ։ Տենց բոլորներ կարան։ Բայց եթե սիրում ես, ուրեմն պիտի ապացուցես, պիտի ազնիվ լինես, անկեղծ լինես ու չթողես, որ ինչ-որ մեկը կարողանա ազդի այդ ամեն ինչի վրա։ Դրա համար ես այս ամեն ինչի միջից դուրս եմ գալիս ու ուզում եմ, որ դու ամեն ինչ անես, որ այդ աղջկան հետ բերես։ Ու միշտ հիշի, ես քո թշնամիչ եմ, ես քո ախպերն եմ։ Ես ոնց որ տրամադրությունը տենց լավ բարձր է, հա՞։
Մի րոպե, չեմ հավատում։ Քո ամենամոտ ընկերոջից թաքցնում ես, ասա, ասա տենամ ինչ ա եղել։ Պատմի։ Դե առանձնապես ոչ մի բան չի եղել։ Գիտես, մի տեսակ անկեղծ չէր, չկարողացա հավատա։ Հիմա կարաս նենց ասես, որ հավատամ, պատմի տենամ ինչ ա եղել։ Դե իրականում Դավիթի հետ եմ խոսել, ավելի ճիշտ ինքը թեման բացեց Լիլիթի մասին։ Ու ասես, որ հանգիստ լինեմ, որովհետև իրանց միջև ոչ մի տարօրինակ բան չի եղել, որ ինձ կարա անհանգստացնի։ Ասում էր, որ պիտի շարունակեմ պայքարել իմ սիրո համար ու պիտի Լիլիթին հետ բերեմ։ Շատ էլ ճիշտ ասել, ընկերս։ Դու վաղուց պիտի պայքարել Լիլիթի համար, հավատա։ Նորմալ է ամեն ինչ։ Մի տեսակ քեզ նման չես։ Դու չէիր, որ մամայիս կողմնակիցներից էիր, դեմ էիք Լիլիթին, ասում էիք ինքը իմ համար չի ստեղծված։ Նայ, Ռոբ, այսքան տարի անցել, այդքան դժվարությունների միջով անցակ, բայց դու չես կարողանում այդ աղջկան մոռանաս։ Ոնց հասկացանք ինքն էլ քեզ։ Դե Դավիթն էլ ոնց որ հետը մոտ է, չէ՞։ Մի բան գիտի, որ քեզ տենց ասել, հաստատ։ Դրա համար այն, որ դեմ, կողմ, ընդհանրապես արդեն կապ չունի։ Պարզ է, որ դուք իրար համար եք ստեղծված, ախպերս։ Ես ավելի քան վստահ եմ, որ քո հետ ինչ-որ բան է կատարվում։ Այ քեզ բան։ Այս մարդուն լավն էլ ասես, վատն էլ ասես, մեկը միշտ դժգոհ է։ Ինչ ես ուզում դու, կարաս բացատրես։ Էլ ավ հանգստացի, սրտիդ այդքան մոտ մի ընդունի։ Խավերը խես։ Կողան էր սամտել չեմ տեսել։ Միրուպ է Սոնայի դասարանը։ Հա, ես երեխեքին տեսել եմ Սոնայիս հետ։ Երեխաներ, արագացրեք, եկեք ուղիղ կանգնեք շարքով, գնանք։ Լվացվենք ու գնանք ճաշելու։ Ներեցեք։ Ահա, ներեցեք։ Մեկ րոպե, մեկ խարկյան։ Ահա, բարև ձեզ։ Բարև ձեզ, ինչով կարող եմ օգտակար լինել ձեզ։ Ձեր դասարանում մի աղջիկ կա, շատ սիրուն, Սոնան։ Հա, Սոնան իմ դասարանից է, բարեկամուհին եք։ Դե, հա, բայց ինչ-որ չտեսա է իրեն։ Բացակա է Սոնան այսօր։ Բացակա, բայց ինչու, ինչու բացակա։ Բարեկամուհին եք, չէ, զանգեք ճշտեք, ու վերջերս շատ է բացակայում։ Լավ, շնորհակալ եմ։ Մի անհանգստացի, հանգիստ աշխատի։ Աշխատում եմ։ Մեկ էլ եմ մի բան ասեմ ու գնամ։ Ինչ։ Ինձ թվում է այսօր Ռոբը քեզ կզանգի կամ կգրի։ Ինչի։ Ինձ թվում է երկուսիդ էլ պետք է իրար լսել ու խոսել։ Դավիթ, ինչի ես տենց բան արել։ Ես ոչ մի բան չեմ արել։ Ես չեմ ուզում Ռոբի հետ խոսեմ, կամ լսեմ իրան։
Շատ իզուր։ Ինձ թվում է ցանկացած մարդ այս կյանքում իրավունք ունի, որ իրեն լսեն։ Գոնե մեկ անգամ։ Տենցա չէ։ Հաստորեն դու ոչ մի բան չես հասկացել։ Կամ սխալ ես հասկացել։ Ես ուղղակի եկել էի քեզ ասեի դրա մասին ու գնայի։ Աշխատի։ Ինչ, չեմ կարողանում աշխատեմ, անընդհատ այդ դասասներիդ մասին եմ մտածում։ Իսկ ինչ ես մտածում։ Դու չասացիր, Լիլիթի հետ կապված էլի։ Իսկ ո՞վ տակություն ունես։ Չէ, տակություն չունեմ ախպերս։ Տես, ոնց որ միշտ խանգարել եմ, այս անգամ ոնց որ ուզում եմ օգնեմ էլի։ Դու սիրում ես այդ աղջիկան, չնայած ինչ հարց եմ տալիս, պարզ երևում է, որ սիրում ես։ Գնա, խոսա հետը, մոտեցի նվերները, ծաղիկները։ Չգիտեմ։ Ախպեր, սիրում ես, թե չէ։ Չգիտեմ, ասում եմ չգիտեմ։ Էն ինչ եղել է, հիմա խանգարում է ինձ։ Ես ժղայնացած եմ ու չեմ կարողանում հասկանամ, սիրում եմ, թե չէ։ Բայց եթե… Եթե այն միտքը, որ ինքը իմ հետ չի ու այդ ինձ հունից հանում է, ուրեմն սիրում եմ, կամ չէ, չգիտեմ, երևի սիրում եմ։ Ասել էի, որ չգասել։ Էն ինչ եղել է, հիմա խանգարում է ինձ։ Ես ժղայնացած եմ ու չեմ կարողանում հասկանամ, սիրում եմ, թե չէ։ Բայց եթե… Դու լսի, լսի։ Եթե այն միտքը, որ ինքը իմ հետ չի ու այդ ինձ հունից հանում է, ուրեմն սիրում եմ։ Չեմ հիշում, ասում են ինչ-որ թքած ունես, թե ինչ, դենց ինչ-որ բաներ, չէ ասում։ Հիմա Ռոբը ուզում է, էլի Լիլիթի հետ միանա։ Ուզում եմ հասկանամ, էլի թքած ունես։ Դու պետք է հետս լավ լինես։ Ախր, այդ քո շահերից է բխում է։ Ես հանդիպման եմ գնում։ Հա, գիտեմ, Արամին ասեց։ Դու ես Արամին ասել, որ ինձ սենց լուրջ գործեր վստահեն։ Իհարկե ոչ։ Երևի տեսել եմ, որ լավ ես աշխատում։ Լի։ Thank you.
Կարող ենք խոսել։ Ինչի մասին։ Հիմա պարտադիր թեման պիտի ասեմ։ Ես քո հետ ոչ մի խոսալու բան չունեմ։ Դե ուրեմն գոնե լսի։ Ռոբ, ես չեմ հասկանում, մենք ինչի մասին պետք է խոսանք։ Խնդրում եմ, կարաս ինձ հանգիստ թողաս։ Աշխատանքը վերջացրել ես։ Չէ։ Բայց դուրս ես գալիս, հա, ոնց որ։ Գործով եմ գնում։ Լավ։ Ես կտանեմ քեզ մեքենայով։ Ճանապարհին էլ կխոսենք։ Ես չեմ ուզում։ Լիլ։ Ես գիտեմ, որ մեր մեջ շատ թեմաներ կան։ Լիքը չլուծված հարցեր կան։ Ու ես ուզում եմ, որ մենք հենց դրա մասին խոսենք, լսենք իրար ու ներենք։ Ներենք իրար։ Կներես, ասածդ չեմ հասկանում։ Դու պետք է ինձ ինչ-որ բանի համար ներես։ Ռոբ, ուշադիր ինձ լսի։ Այս պատմության մեջ մենակ մի հոգի կա, ում առաջ ես մեղավորը։ Ու այդ հաստատ դու չես։ Բայց ամեն դեպքում ես… Ռոբ, խնդրում եմ ինձ հանգիստ թող։ Ես պետք է գնամ, կներես։ Մին եղբ է, Ռոբ, բնական ալիլիթի արձագանքը։ Ինձ թվում է ամեն ինչ անիմաստը։ Ամեն ինչի մեջ իմաստ դնողը դու ես։ Ուղղակի ուզում եմ, որ նախորդ սխալները չկրկնես։ Պայքարի սիրուտ համար ու ամեն ինչ արա, որ հասնես։ Իսկ ով ասում, որ սիրո մեջ պայքարը պետք է միակողմանի լինի։ Դու Լիլիթի ամեն ասածը ուղիղ ես հասկանում։ Դրա համար ձեր հարաբերությունները մինչև այսօր սենց է։ Այսինքն։ Այսինքն է, որ Լիլիթի մեջ հիմա վիրավորանքն է խոսում։ Ու դրա դրական փոփոխությունը մենակ քեզանից է կախված։ Կարող է հիմա ինչ-որ սառնություն առաջացել, բայց եթե սիրում ես, դու այդ սառույցը կարող ես հալեցնել։ Դժվար է լինելու շատ։ Իսկ ով ասես, որ պիտի հեշտ լինի։ Կարևորը, որ անհնար ինչի չէ։ Չէ։
ադավ։ Հետ արի Ռոբ, ես էլ եմ տուն գնում, ինձ է կտանես։ Բայց ես տուն չեմ գնում։ Հա, ոչինչ, արի ճանապարհին մի տեղ իջացնես։ Լավ։ Վերցրու։ Ներեք միամի տեղով։ Ցավացրել եմ ձեզ։ Չէ։ Նայում մի հատ։ Շուչենք։ Դե հոգնած ենք, ավարտենք դասը, շնորհակալեմ շատ, մյուս դասի համար կզանգեմ, հա, չմոռանաք ջուր խմել։ Լավ, շնորհակալություն։ Ձեզ ցույց։ Կարևոր շատ վստահիր ասում, որ կարամ ամեն ինչ պատմեմ Ռոբին, որոշեցի այսօր շատ սիրուն երեկո կազմակերպել ու ոչ ինձ, ոչ քեզ, դնեմ ու ամեն ինչ պատմեմ։ Կամ ուղղակի մեր երեկոյի ընթացքում ձայնագրությունը շատ պատահական կհայտնվի իսկական հասարակությանը։ Հա, ու մի բան էլ, այսքանը քեզ ասում եմ, որ մարդ ես, եթե հանկարծ ուզես դու էլ միանաս, հաստատ չենք զանձրանա։ Ապուշ։ Աֆրիդա։ Ռոբ, ո՞նց ես։ Լավ եմ, քո մոտ նորմալ է ամեն ինչ։ Հա, ամեն ինչ կարգին է, լսի, ավարտել եմ պարապմունքը, սուսում եմ գնամ սուրճ խմելու, կարող եմ միանաս ինձ։ Հա, ինչի չէ, հիմա սուրճը ինձ էլ չէր խանգարի։ Դե, սպասեմ քեզ, կգաս իմ հետևից։ Կգամ։ Էլի Ֆրիդա, Ռոբ, ինձ թվում էր դու այդ հարցը վերջնականապես լուծել ես։ Դավ, Ֆրիդան իմ համար օտար մարդ չի, ու ես չեմ կարա իրան մի րոպեում իմ կյանքից հանը։ Մենք հիմա շատ լավ ընկերներ ենք ընդամենը։ Ապեր է դու ես մենակ տենց մտածում, այդ աղջիկը քեզ սիրում է։ Դու դրանով ոչ Ֆրիդայի հանդեպ ես ազնիվ, ոչ է Լիլիթի։ Չէ, ես հարցը պիտի լուծվի, Ռոբ։ Դավ, ես չեմ սիրում Ֆրիդային ու ինքը դրա մասին շատ լավ գիտի։ Բայց եթե քեզ այդ փաստը անհանգստացնում է, հանգիստ եղ, ես իրան եւս մեկ անգամ շատ նուրբ ձևով կհիշեցնեմ դրա մասին։ Հաստատ չեմ ցավացրել։ Չէ, չէ։ Ինչ սիրուն բալիկ ես։ Շնորհակալություն։ Մենք չես, մենակ խաղում։ Քո տարիքի բալիկները դպրոցում են լինում։ Հա։ Հա, այսօր դասի չեմ գնացել։ Մա ինչու։ Մամաս հիվանդացել է, իրան նեկան բժիշկները տարան։
Ամեն անգամ, որ ինքը հիվանդանում է, ես տանն եմ մնում, դասի չեմ գնում։ Հաճախա մաման հիվանդանում։ Հա, որ դեղերը չխմում, հիվանդանում ա, ու սկսում ա լացել։ Բժիշկները ասել են, որ մամաս չի կարելի ջղայնացնել, բայց ես մեկ-մեկ ջղայնացնում եմ։ Հա, իսկ պապատ ինչ անում է ժամանակ։ Պապաս շուտվանից տեղ չի։ Բա ուր ա։ Չգիտեմ, գնացել ա, գործեր ունի։ Սոնա! Սոնա! Լավ, տատիս ինձ կանչում ա, ես գնացի։ Գնա, գնա։ Ես որտեղ էիր։ Դե գնացինք դում, գնացինք։ Բավական է խաղաս, գնացինք։ Իրականում զարմացա, որ զանգեցիր, որովհետև վերջին շրջանում կամ խուսափում ես ինձնից, կամ հետս կոպիտ ես։ Մենակ չասես, որ ազդվել ես։ Չէ, որովհետև գիտեմ, որ իմ մեղավորությունն է։ Ուրախ եմ, որ օֆիսային այդ ծանր գրաֆիկի մեջ ժամանակ ես գտել իմ համար։ Օֆիսում չէի, գնացել էի Լիլիթի մոտ։ Լիլիթի։ Հա։ Զարմանալի է։ Որ մասն է զարմանալի։ Դե որ Դավիթի հետ կապված այդ պատմությունից հետո դեռ գնում ես Լիլիթի մոտ։ Դավիթի հետի պատմությունը դեռ փորձում եմ հաղթահարել։ Բայց իրականում ավելի հեշտ է, որովհետև գիտեմ, որ իրանց միջև ավելորդ ոչինչ չի եղել։ Ավելի հեշտ է։ Իսկ ի՞նչն է ավելի դժվար։ Աղբորդ սպանության փաստը։ Ինչ եղավ։ Ջուր կուզես։ Ինչ կապ ունի Եփրեմին մահը։ Դե այն, որ ինչքան էլ ենթադրենք, որ Լիլիթը չի սպանել, մեկա հանգամանքները ուրիշ պատկեր են ցույց տալիս։ Անընդհատ մտածում եմ, որ ինքը չի սպանել, բայց մեկ-մեկ էլ հասկանում եմ, որ իրան իրականում չեմ ճանաչում։ Նենց բաներ է անում, որ սկսում եմ մտածել, կարող է և ինքն է սպանել։ Իսկ ինչ է այսքան ժամանակ հետո քեզ սկսեց մտահոգել այդ միտքը։ Որովհետև մենակ այդ թեմանը, որ ինձ հեռույա պահում են մտքից, որ նորից միանամ Լիլիթի հետ։ Հա, իրականում չգիտենք Լիլիթն ա սպանել, թե չէ, բայց չգիտենք, չէ, սենյակում այդ օրը գիշերը ինչ ա կատարվել։ Ու այդ ինձ մի քիչ խանգարում է։ Ինչ խոսք, նրբանկատությունը սահմաններ չունի։ Գնես։ Շատ խորացա։ Կարող ինչ-որ բան ուտենք։ Չէ, կուշտ եմ։ Դե այդ դեպքում արի քեզ տուն տանեմ, ես պայմանավորված եմ։ Անտոնին պիտի տեսնեմ։ Անտոնին։ Հա, ինչի՞ զարմացել։ Տուն տանեմ, թե չէ։ Աշիվը կբերեք։